Արմավիրի մարզի Տարոնիկ գյուղում Սուրբ Զորաց մատուռ է կառուցվել։ Նոյեմբերի 9-ին համայնքի բնակիչներն ու հյուրերը հավաքվել էին մասնակցելու մատուռի օրհնության և օծման արարողությանը։ Արարողությունը տեղի ունեցավ Արմավիրի թեմի առաջնորդ Տեր Սիոն Արքեպիսկոպոս Ադամյանի ձեռամբ։ Օծվեցին խաչը, զանգը, Սուրբ Սեղանը։ Զորաց մատուռը կառուցվել է համայնքի հերոսների պուրակում։ Հիշատակ մեր նահատակների, որոնք իրենց կյանքը տվեցին հանուն մեր հայրենիքի, պահպանության և զորացման։ Տարոնիկը Արտիմետի Հովվության 5 համայնքներից մեկն է։ Մատուռի կառուցման գաղափարը համայնքի բնակիչ Սամվել Հովսեփյանինն է, նրա որդին զոհվել է 44-օրյա պատերազմում։ Նոյեմբերի 9-ը նաև այդ ԴՆԹ անալիզի պատասխանի օրն էր, որ Սամվել Հովսեփյան իմացավ, որ իր որդին այո արդեն վաղուց նահատակված էր։ Եվ ինքը Սամվելը այս գործը, որ սկսեցին, նպատակը դրվել էր, որ բացումը լինի նոյեմբերի 9-ին, առանց իմանալու, որ այսօր նաև սրբոց հրեշտակապետած Գաբրիելի և Միքայելի և ամենայն երկնային զորաց տոնն է, և այդ իր ցանկությունն ու այս տոնը շատ գեղեցիկ կերպով համընկան, մատուրը սրբազան հոր օրնությամբ անվանակոչվեց զորաց մատուռ։ Զորաց մատուռ ասելով մենք հասկանում ենք, ունեցել ենք, նաև հնում ենք ունեցել զորաց եկեղեցիներ, զորաց մատուռներ, որոնք նվիրված են եղել թե այն զորքերին, ովքեր մարտնչել են ճշնամուտ դեմ հանուն հավատքի, հանուն հայրենիքի, և զորաց է կոչվում նաև երկնային զորքերին նվիրվելու, հիշատակելու իմաստով։ Մատուռի ճարտարապետը Արտակ Դանիելյանն է, քանդակագործը և որմնադիր վարպետները հայր ու որդի Հարություն և Բաբկեն Ավանեսյանները։ Զորաց սրբավայրի բարերարը Սամվել Հովսեփյանը օծման արարողությունից հետո նշեց, որ երկակի զգացողություն ունի, տրտմություն որդու համար և գոհունակություն, որ համայնքը սրբավայր ունի։ Մատուռը կառուցվել է, որպեսզի մենք ունենանք ուխտատեղի, որպեսզի մենք կարողանանք մեր աղոթքը հասցնել առաստված մեր տղաների, մեր հերոսների հիշատակի համար։ Անսահման տրտմություն ունեմ այն առումով, որ որդիս այսօր իմ հետ չէ, որ որդիս չկա, չկան նաև բազում հերոս տղաներ, որոնք այսօր պետք է նպաստեին իրենց գործունեությամբ մեր հետագա ընթացքը, մեր պետականակառույց ընթացքը, հայրենանվեր ընթացքը։ Նաև ուրախ եմ նրա համար, որ կարողացա ուխտս իրականացնել։ Տարոնիկում պատմական անցյալում եկեղեցի եղել է թե ոչ, հայտնի չէ, սա գյուղի միակ աղոթատունն է։ Տեր Ներսեսը այստեղ պարբերաբար պատարակ կմատուցի, ժամերգություններ և ծիսական արարողություններ տեղի կունենան։ Աննա Թամրազյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։